Բարևձեզ, դուք հայելու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյան, այսօր իմ հյուրն է մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանը։ Բարևձեզ, պարոն Քոչարյան։ Բարևձեզ։ Այնպես է ստացել, որ դուք այսօր արտոնյալ պայմաններում եք, այսպես կարող եմ ասել, դուք մոտավորապես կարող եք ձեզ հրճակել վարչապետ։ Ես շարունակելու եմ հակրել, հույս ունեմ, որ մեկ շաբաթ 10 օր հետո, հա, մենք բոլորս կազատվենք սրանից, որտեղ աբսուրդի հասնող շատ բաներ կան այստեղ։ Դժվար թե ազատվեք, որովհետեւ այս միջանցքը կասկած կասում են։ Դիմակախեղտոցը, հա, այս դիմակահանդեսը, որ Հայաստանում կատարվում է, դա ապացուցում է, որ պատասխանատուները այս ոլորտի, հա, իրենք ուղղակի չեն հասկանում, իրենք ինչ ոլորտ են ղեկավարում եւ նույնիսկ միջազգային փորձ չեն ուսումնասիրում, հա, ինչ որ որոշումներ են ընդունում, որոնք ապագայում իմ կարծիքով իշխանապողությունից հետո պետք է նաեւ քրեական գործեր հարուցվեն այս դիմակների պարտադրանքը ինչով էր որոշված, հա, ինչով էր պայմանավորված եւ արդյոք այն կոռուպցիոն ռիսկեր էս ամենի չէ, որովհետեւ ես որևէ երկիր, միգուցե սխալվում եմ, բայց որևէ երկիր տենց քիչ թե շատ ծանոթ, հա, չեմ տեսել, որտեղ բաց տարածքում մարդ կարող է նստել այգում, հա, եւ 50 մետր հեռավորության վրա որևէ մեկը չնի, բայց ոստիկանությունը գա եւ դիմակ չկրելու համար դու գանի, այսինքն դա աբսուրդ է։ Նաեւ իմ անձնական տեսել եմ, հա, քանի անգամ, որ ոստիկանությունը, չգիտես ինչի դու գանում է երիտասարդ կանանց հիմնականում, այսինքն քաշքշելը հաճելի է, հիմա դու կարելի է դեպի ուզում ասել, որ քաշքշել, լիազվություն անել, խոսացնել, հա, այսպես ձայնագրություններ հայտնվեցին, չէ՞, այսպես չէ, ես արդեն իմ սեփական աչքերով եմ բազմաթիվ անգամներ տեսել, հա, որ եթե մի խումբ տղամարդիկ կանգնած եւ երկու ջահել աղջիկ անցնեն, հա, անպայման երկուսն էլ առանց դիմակի 100% կարող եմ ասել, որ մոտենում են եւ հիմնականում փորձում են ուղանել կանանց։ Ես չգիտեմ դա ինչով է որոշված, միգուցե իրանք ավելի քիչ են դիմադրում, ամեն դեպքում ես էլ եմ ասում, եթե որևէ մեկը ներկա պատասխանատուներից մտածում է, որ 1140 մահ հենց այսպես իրենք կվայելեն, կանցնի, հա, եւ թող չմտածեն դրա մասին։ Ինչ աբսուրդի ցինիզմ է հասնում, որ առողջապահության նախարարը Հայաստանում արտակարգ իրավիճակ է հայտարարված։ Այս արտակարգ իրավիճակը նշանակում է, որ խնդիր կա, բավական լուրջ եւ մեծ։ Եվ մեզ շատ էին ասում, որ Հայաստանում պատերազմ է, հա, այդ կոവിഡ്ի պատերազմը մեզ հայտարարել։ Ինչպես է դուք մեզ քննադատում պատերազմի ժամանակ, ինչպես կարելի է թե դուք ադրբեջանցի չեք։ Իսկ հիմա պատերազմի ամենաթեժ պահերից մեկին, հա, նախարարը շատ հանգիստ 20 օրով գնում է արձակուրդ։ Եվ դեռ ժամանակավորվում է, հա, ցինիկ ժպիտով ցույց է տալիս, ես արագացի լանջերում եմ, հա։ Պարոն նախարար, առաջինը դու ես պատասխանել, առաջիններից մեկն ես, որ պատասխանատվություն ես կրելու, եւ ոչ միայն երկրային պատասխանատվություն, երկրային պատասխանատվություն ես կրելու, չնայած դու անհավատ ես, բայց սպասի, որովհետեւ ելի եմ ասում, 1000-ից ավելի մահ եւ որևէ մեկը պատասխանատվություն չի կրում։ Եթե Նիկոլ Փաշինյանը հիմա լիներ ընդդիմություն, հա, մենք երևի կտեսնենք ինչ որ շողուներ, դագաղներով, մահացածներով կառավարության շենքի դեմ անընդհատ քննադատություն եւ այլն, էլի։ Իդեպ մի անգամ էլ եք ասել, հա, որ եթե այս իրավիճակում Նիկոլ Փաշինյանը լիներ ընդդիմություն, ապա հրապարակը հիմա այդ իշխանության նաև օգտագործելով կներեք բարձրի համար հայտնի արտահայտությունը մեռել պարացնել, հա, մահացածների վրա դիվիդենդներ հավաքելու, դա սկսած մարտի 1-ից վերջացած այն բանակում, երբ որ զոհեր են լինում, այս ամենը շատ լավ օգտագործվում է։ Ապրիլյան պատերազմի բոլոր առիթները օգտագործել են, որ խփեն եւ որևէ բարոյական արգելք չեն ունեցել։ Ճիշտ պահը չի, պարոն Քոչարյան, մի ողջույն ուղարկել կամ գոնե բարևներ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Օ՜, պատերազմական իրավիճակ է եւ ամոթանքի պես բաներ հնչեցնում ընդհանրապես բոլոր նրանց հասցեին, ովքեր համարցակում էին այս պահին օրինակի համար ասել, ինչու է մեր արտաքին պարտքը այսքան, ինչու է այսպիսի անպատասխանատու, հա, քայլեր, ինչու է կրթության ընդհանրապես որևէ քննադատություն ասում էր պատերազմական իրավիճակ էր, չէ՞, հիմա ասենք շատ հետաքրքիր է, նախագահ այս պարոնին ինչ է ասում, դուք պատկերացրեք պատերազմական իրավիճակ է, պատերազմի ժամանակ հրամանատարը կամ հրամանգրավոր հրամանատարներից մեկը ասում է, ես պիտի գնամ Արարատ, Արագացի փեշերին ժպտամ
չգիտեմ, ոնց չեմ իմանում կա։ Հայաստանի գերագույն գլխավոր ինչպես ինքն է սիրում իրեն կոչել, ինքն էլ արձակուրդ գնացել 5 օրով։ Ես չեմ հասկանում։ Հիմա պատերազմ է, թե պատերազմ չէ։ Դե թող կողնորոշեն, բայց եմ ասում, Լևոն Տեր-Պետրոսյանը երբեք իր քաղաքական ձագերին, հա, որևէ թթուխոս կծուխոս չի ասել, այսինքն սпасել Լևոն Տեր-Պետրոսյանից ինչ որ արդարք հնադատություն Արսեն Թորոսյանին եւ Նիկոլ Փաշինյանին, ովքեր արտակարգ իրավիճակում երկիր արտակարգ իրավիճակում գտնվելիս արձակուրդ են գնում, երբեւե չի ասի, որտեւ իրենք իր ձագերն են, ինքը իրենց հոգեվոր հայրն է։ Ես հիշում եմ Արսեն Թորոսյանը 2007-8 թվականին ինչպես էր իրեն նվիրել հայոց համազգային շարժմանը, Արայք Հարությունյանը, Արայք Հարությունյանը, այդ հիմա նախաձեռնությունը, որից մի քանի նախարար արդեն կա, Նիկոլ Փաշինյանի մասին չենք ասում։ Հա, իրենք Լևոնի անունով երթում են եւ պարզ է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հիմա պատերազմական իրավիճակում դիրքերը թողելու համար իրենց երբևէ կծուխոս չի ասի, ինչպես ինքը կարող։ Շատ լավ, հիմա հայը որտուն կարա ինչ-որ կծուխոս կասի։ Իհարկե կարող է, մատել ապտակ կարող է տալ։ Մատել ասի գնային անկյունում նստի, ոչ թե պարագայում այդպեսի հայերի մատակի մասին, որտեղ ինքը այդպեսի մարդ է։ Այդպեսի մարդ է։ Ինքը երկակի ստանդարտներով, երկակի շաբլոններով ապրող մարդ է եւ այդ գաղափարախոսությունը ինքը փոխանցել է նաեւ իր հետեւորդներին, այդ թվում նաեւ Նիկոլ Փաշինյան։ Փաշինյանը դա Լևոն Տեր-Պետրոսյանի այն որ քարտեջում ներքը վերջանում է, հա, պրինտերի կամ քսերոքսի, ինքը այդ քսերոքսն է, որը մի քիչ լղոզված պատկեր է, մի քիչ ավելի թույլ է ինքը։ Պարոն Քոչարյան, ինձ հետաքրիր է, եթե ես ճիշտ ասած չի ուզում այս թեմայով այսպես շատ ծավալել այս թեմայի շուրջ, բայց եթե 2008 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանին հաջողեր հաղթել, այն ապազգային ծրագրեր, որ արդեն շատ-շատերը խոսում են, հա, դրա մասին, չափորոշիչներ, չգիտեմ, հայերեն բարի համուն եկեղեցու դեմ եւ այլն եւ այլն։ Ինչ է կարծում, այս ծրագիրը իրագործվելու է, եթե այո, ապա Լևոն Տեր-Պետրոսյանը ինչ-որ ժամանակաշրջան եղել է իշխանության։ Լավ, թերևս այն հանգամանքը, որ ինքը ամեն գնով ամեն կերպ փորձում է դա տարածքները վերադարձնել, դա հասկանալի է, բայց այս ազգային այս հարցերում ինչ է կարծում, 2008-ին վերադառնալուց հետո կաներ այն ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը իր թիմի հետ այսօր։ Այսպես ասեմ, մի քիչ դժվար է, հա, հիմա դա բան է փոխվել 4 սորոսական ակտիվությունը։ Ինքը փորձեր անել, որովհետև ամեն դեպքում այդ ցանցերը արդեն գոյություն ունեին Հայաստանում եւ աշխատում են, միգուցե այն աստիճանի զարգացած չէին եւ այդքան ֆինանսավորում ստացած չէին եւ այդքան մարդ վերբով կարած չէր արդեն, հա, արտասահմանյան ֆոնդերի կողմից, բայց իհարկե այդ process-ը ամեն ինչը գնում էր։ Ուղղակի Լևոն Տեր-Պետրոսյանը երկու խնդիր ուներ լուծելու, առաջի խնդիրը անձնական, հա, ինքը փորձում էր իր անունը մաքրել, հա, որպեսզի ժողովրդի հիշողության մեջ մնա, որպես ոչ թե այն նախարարում ժամանակ եղավ ամենախոշոր թալանը եւ նախագահ եւ այն ժամանակ, ում ժամանակ բնակության ստվար զանգված մեկնեց ուղղակի փախավ Հայաստանից, հա, եւ ինքը փորձեց այսպես իր անունը մաքրել, իրեն զոհի կերպարով ցույց տալ, եւ երկրորդը իհարկե ինքը փորձեց ապացուցել կամ իր արտաքին սպոնսորներին կամ չգիտեմ ներսում ընդդիմադիրներին իր, որ ամեն դեպքում այդ խաղաղության պլատֆորմը Արցախի հարցը լուծելու ի վնաս Հայաստանի, հա, այսինքն principal part-ը ինքը փորձեց, երի փորձում էր այդպես լուծել։ Սորոսականները իմ կարծիքով երկրորդական են, բայց ամեն դեպքում ես տեսնում եմ, ովքեր են Լևոն Տեր-Պետրոսյանի կողքային ժամանակ եւ ովքեր են Նիկոլ Փաշինյանի կողքային ժամանակ, բավականին շատ համընկնումներ կային, այսինքն հակի մեծամասնությունը եւս կրում էր այն գաղափարախոսությունը, որը հիմա օգտագործում են սորոսականները, եւ կարելի է տեսնել, որ սորոսականների ու հակի ակտիվիստների մեջ շատ ուժեղ կապ կա եւ նույնիսկ որոշ պատգամավորներ, որոնց մենք մտածում ենք, որ իրենք սորոսական են, իրենք նաև հակի ակտիվիստ են եղել։ Ահա։ Իդեպ, եթե նկատում եք այս քայլերը, հա, այս եկեղեցու դեմ, հայոց լեզվի եւ այլն, ձայն ծպտուն չկար, միայն պատմության, հայոց պատմության հետ կապված ինչ որ բան ասեց։ Էլի այնտեղ կապավ դաշնակներին, դիտի շատերը շատ կար։ Ինքը էլի հարցակը, ինքը պաշտպանեց Արայք Հարությունյանին, բայց էլի եմ ասում, քանի որ կրթված զարգացած երկու կողմն էլ ովքեր չխորացան իր հայտարարության մեջ, ամեն մեկը մտածեց, որ մեկը մտածեց, որ ինքը Արայք Հարությունյանին պաշտպանում է, մեկը մտածեց, որ ինքը Արայք Հարությունյանին կպնում է, բայց այսպիսի մի բան կա, մարկեր կա, հա, որ եթե միտեղ կա դաշնակցություն, հա, Լևոն Տեր-Պետրոսյանը չի կարող աջակցել որևէ դաշնակցական նախաձեռնությանը եւ ինչ եք ասում, երևի մոռացել եք, երբ որ գնաց դաշնակցականների դուրը։ Չգիտեմ, չեմ ուզում հիմա իր շուրջ ծավալ եզրույցը, բայց մոռացաք, երբ որ ինքը գնաց։ Ինքը ամեն տեղ է գնա, ինքը Գագիկ Ծառուկյանի Գագիկ Ծառուկյանի տարավ
գցեց փոսը, փոսը Փորես Գագիկ Ծառուկյանի համար, հա, իրեն համոզելու, որպեսզի ինքը բուրժական, բուրժադեմոկրատական հեղափոխություն ունի, եւ հետո շատ ցիրուն թռավ, հա, այլ պատասխանատվություն չկրեց նրա համար, այսինքն կարծեմ դա այդքան էլ թանկ չէր արժեցել այդ ժամանակվա նախագահին։ Այնպես որ նրանք ովքեր փոխանցել էին, մի անգամ խոսեցին դրա մասին, շատ-շատ մեծ բաների մասին չէր էլի խոսքը։ Ինչի պետք է շնորհակալ լինել Ռոբերտ Քոչարյանին, նա 10 տարով այս ապազգային, հա, գործողությունների կառավարության գործնեությունը ինքը ուղղակի հետաձգեց առնվազն 10 տարով, եւ Հայաստանը կարողացավ գոնե մի 10 տարի պահպանել իր ազգային ինքնությունը եկեղեցին։ Գան նախարարների, պարոն Քոչարյան, հիմա տեսեք, այսպեսի բան կա, երկու նախարարների հրաժարականն է պահանջում, տարբեր թևեր են, ակտիվիստներ են, մի մասը ասում է այս ապազգային սորոսական, չգիտեմ, կրթության նախարարը պիտի հրաժարական տա, ընդ որում իր քաղաքական գործունեության ինչ որ երկար ժամանակաշրջան ինքը եղել է հայ-թուրքական մերձեցման բարեկամական ինչ որ խումբ է եղել, Արայիկ Հարությունյանը աշխատել է այդտեղ, եւ հետո բացահայտվեց, չէ, որ ինչ ծրագրեր որ կազմում են, դա մոտավորապես մշակվել է Թուրքիայում, հիմա այդ ծրագրերը բերում հրամցնում են այստեղ։ Նույնը կարելի ասել նաեւ առողջապահության նախարարի մասին, ի դեպ մարդ, որ հայտարարում է Աստծուն չի հավատում, հավատացյալ չի, իսկ թերևս ինչպես Ռադզինսկին էր ասում, բոլոր սրբապիղծ բաները գալիս են դրան, որտեղ մարդը գիտի, որ ոչ էստեղ, ոչ այն աշխարհում, ոչ բարոյապես, ոչ այնպես պատասխանատվություն չունի։ Հիմա այս երկու նախարարների պատասխանատվության մասին է խոսքը, հրաժարականի մասին է խոսքը։ Միթե ընդդիմության ասում է շատ ճիշտ է, որ այս պահին պահանջում են այս նախարարների հրաժարականը, բայց մյուս կողմից ներողություն։ Նիկոլ Փաշինյանը առիթը բաց չի թողնում եւ հայտարարում է, ասում է, հիշում եք, դաշնակցության երիտասարդները երբ որ պահանջում էին, ինքը ասաց, ոչ, ես համաձայն եմ իր հետ եւ գաղափարախոսության եւ այս։ Չգիտեմ, մի փոքր ուժ չեն տալիս Նիկոլ Փաշինյանին, որ ինքն էլ ապագայում օգտվի սրանից, ասի, լավ, թե եւս այստեղ զիջման գնացի, այս նախարարին հանեցի։ Նիկոլ Փաշինյանը երբևէ Արայիկ Հարությունյանի չի ազատվելու, հա, որովհետեւ Արայիկ Հարությունյանը ամենանվիրված կադրերից է եւ դրա համար Նիկոլ Փաշինյանը ստիպված, հա, Արայիկ Հարությունյանին նշանակեց մի ոլորտի պատասխանատու, որովհետեւ այլ կադրեր համապատասխան ինքը չուներ։ Իսկ այսպես ասեմ, կրթության ոլորտը այդքան մեծ է, հա, հատկապես մի մարդու համար, ով նոր է մտել այդ ոլորտը, Արայիկ Հարությունյանը, որ եթե դու դրան ավելացնում ես, որ ինքը պետք է զբաղվի նաև սպորտով, երիտասարդությամբ, գիտությամբ, մարդը չի հասցնի ֆիզիկապես։ Ես համոզված չեմ, որ Արայիկ Հարությունյանը տիրապետում է նախարարության ամբողջ աշխատանքին եւ գործընթացներին։ Սուղակի Չէ, բայց կա կոնկրետ ծրագիր, պարոն Քոչարյանի ծրագրով գնում է, չգիտես ինչի։ Մյուս կողմից Նիկոլ Փաշինյանը ասաց, որ մարդով LGBT համանքի շարերնա պաշտպանում եւ առաջտանում, Լարա Արոնյանը ինքը պարկեշտ հայ ընտանիքի կին է, երեխաներ ունի, այսինքն դոշեր տալիս Նիկոլ Փաշինյանը իր համար։ Նիկոլ Փաշինյանը տրանսգենդեր Մել Դալուզյանին վերցրեց իր անձնական պաշտպանության տակ, Նիկոլ Փաշինյանին առավոտը Փարիզում գեյ է կոֆե է բերում խմացնում, հա, եւ ինքը դրա մասին հայտնում է։ Նիկոլ Փաշինյանը անձնագիր ստացած սեռափող կնոջը, թե տղամարդուն, չգիտեմ ինչ ասեմ, հա, էլի պաշտպանում է Աժե Ամբիոնից, հա, այսինքն Նիկոլ Փաշինյանի ամենամոտիկ ընկերներից է միջազգային LGBT լոբինգի հայրերից մեկը, Ջասթին Տրուդոն, հա, եւ ինչի է քերո գնում մեզ Սյուրքի, Սյուրքի հանձնակատարը, Հայաստանի Սյուրքի հանձնակատարը, այսինքն Սիրանյանը, որ ես դրա, չէ, այստեղ կարող եք ուղղակի մի բան ասել, որ Նիկոլ Փաշինյանը պաշտպանում է LGBT միջազգային տրենդը, հա, եւ իրենից սпасել որևէ արգելք այդ ուղությամբ չկա, չգիտեմ ինչն է պատճառը, հա, բայց այդ մասով հույս կապել Նիկոլ Փաշինյանի հետ ու մտածել, որ ինքը հանկարծակի Ստամբուլյան կոնվենցիային դեմ կլինի կամ չգիտեմ քրեականացնելուն միասեր զույգերի կնդրեք բան դիսկրիմինացիային, հա, որ հիմա ուզում են քրեականացնեն, ինքը էլի դրան բանկանի դեմ կնիկ վետո կդնի, չէ, Նիկոլ Փաշինյանը ուղղակի դեռևս չի հաշվարկել ինչքանով իր ռեյտինգին կազմի Ստամբուլյան կոնվենցիայի ընդունումը, թե չէ, զուտ նրա համար, թե չէ, ինքը դրա պաշտպանն է եւ այսպես ասեմ, աստված չտա դեմոկրատները հաղթեն նոյեմբերին ԱՄՆ-ում, հա, այդ ամբողջ դեմոկրատական կուսակցության կից գործող գլոբալիստական աշխարհը
որի մեջ նաև մտնում է եւ նույն Սորոսը եւ տարբեր բազմապիսի ֆոնդեր եւ LGBT շարժումները եւ այլն, այս ուղղակի արհավիր կլինի Հայաստանը, որտեղ այստեղ արդեն Փաշինյանը կունենա տանիք, հա, միջազգային ԱՄՆ նախագահի տեսքով եւ շատ արագ Ստամբուլյան կոնվենցիան կընդունեն եւ դպրոցում համապատասխան դասեր։ Այսինքն այդ ամեն ինչը հոգի հարազատ է Նիկոլ Փաշինյանի տեսակետը, որ այ իբրև թե Սորոսական նախարարներն են, լծակ ունի Նիկոլ Փաշինյանի վրա, որ մենք չգիտենք, հա, որ պարտադրված ինքը այդ ամեն ինչը անի, որովհետեւ ինքը դեռևս որևէ քայլ չի արել, որպեսզի հակառակում ես համոզի։ Տեսեք, ասում եմ, որ հիշում եք ժամանակին էլ այդպիսի խոսակցություն կար, որ հնարավոր է ձերբակալենք ամիր պարոն Վանեցյանին, հետո մամուլում հրապարակում էր, որ պարոն Վանեցյանը բնականաբար այնքան շատ բան գիտի եւ հնարավոր է դրա մասին խոսել եւ մի տեսակ վախեցան եւ հետ քաշվեցին։ Հիմա էլ այստեղ իմսի տպավորությունը, որ Արսեն Թորոսյանը այնքան շատ բան գիտի, 17 միլիոն դոլարի մասին է խոսքը, որտեղ է, ինչպես են արել, ամեն մեկին չգիտեմ 600 քանի հազար դրամի մասին է խոսքը, այնտեղ բնականաբար դիմակների, դեղերի, հիվանդների մեծ առերի գումարների մասին է, չէ՞ խոսքը։ Գուցե իսկապես շատ բաներ գիտի Արսեն Թորոսյանը եւ միասին են ծախսել, միասին են բաժանել կամ չեն բաժանել։ Դրա համար է վախենում եւ Արսեն Թորոսյանը ձեր չի տալի ոչ միայն այն է, որ այս Սորոս պապիկ ընտեղից կնեղանա։ Մենակ եթե օրինակ Արեգ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի հավատարիմներից էր, Արսեն Թորոսյանը բարգում լրիվ հակառակն է։ Լովին ընդունում եմ ձեր ասածները, նայեք, միջազգային մասշտաբով Արսեն Թորոսյանը Նիկոլ Փաշինյանից դուրս ավելի ուժեղ կերպար է, որովհետև ինքը Արտասամանյան որոշ խոշոր ֆոնդերի հոգաբարձությունների խորհրդում է, հա, Գավի ֆոնդի ամենամեծ, ինքը համաշխարհային կազմակերպության առողջության այնտեղ բավականին լավ կապեր ունի, դիրքեր ունի, այսինքն եթե Փաշինյանը միջազգային ասպարեզում, հա, մենք տեսնում ենք ինչպիսի ցածր մակարդակի են իջ շփումները ընդհանրապես նույն ԱՄՆ-ում եւ այլն, Արսեն Թորոսյանը մի փոքր ավելի բարձր են այդ կապերը, եւ եթե Հայաստանից դուրս գտնվեն Փաշինյանն ու Թորոսյանը, Թորոսյանը ավելի բարձր կաբինետների դուր կարող է բացել, քան նույն Փաշինյանը, եւ այստեղ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ մարդիկ, ովքեր կուրացիա են անում իր տակ գտնվող որոշ ուժերին, հա, այսպես կոչված սորոսական, հա, բայց չնայած դա դեմոկրատական կուսակցության սատելիտներն են այդ բոլորը, իրանք Արսենի հետ ավելի շատ են հաշվի նստում, քան Փաշինյանի։ Իսկ գուցե պարոն Քոչարյանն ունի այդ կոմպրոմատների մեծ բանը Թորոսյանը եւ վախենում է դրանից Նիկոլ Փաշինյանը, չէ՞։ Իհարկե, դա այն է, որ ասի միլիոնները որտեղ են, այս միլիոնները կամ այս գրպանն են գնացել, այն գրպանն է գնացել, եթե ոչ այսօր, չգիտեմ, ինչ որ մի պահի կարող է դա ջրերից դուրս գալ կամ ինքը խոսի դրա մասին։ Ավելին, Արսեն Թորոսյանը տիրապետում է Նիկոլ Փաշինյանի անձնական տվյալների առողջական, այսինքն այդ ամեն ինչը Արսեն Թորոսյանի։ Ես չեմ ակնարկում, բայց ամեն դեպքում, եթե քո մասին կա մեկը, որ ամեն ինչ գիտի, հա, դա ընդհանրենք ինչով է հիվանդանում, ինչով չէ հիվանդանում, ինչ առողջական վիճակ է, քո մոտ, քո բարեկամների առջևում, իսկ Արսեն Թորոսյանը ի պաշտոնը այդ ամեն ինչին տիրապետում է, եւ կարող է այնպեսի նաեւ բաներ է տիրապետում, որ ելի ապագայում ենք իմանանք, որը ստիպում է Փաշինյանին Արսեն Թորոսյանից չազատվել, այսպես ասենք։ Այսինքն այդ երեք գործոնը, որ միջազգային ասպարեզում ինքը ավելի, այսպես ասենք, ուժեղ տղա է, քան Փաշինյանը, Թորոսյանը, այն, որ պարզ է, որ ինքն ու Նիկոլ Փաշինյանը երկու հիմնական պատասխանատուններ են այն ամենի համար, ինչ կատարվեց Հայաստանում կորոնավիրուսի ժամանակ, եւ պարզ է, որ եւ մահերի հետ կապված, եւ կոռուպցիոն ռիսկերի հետ կապված, եւ այն, որ հիմնականում գնումները արվել են մեկ անձից, այդ ամբողջ շխտան, երբ որ բացահայտվի, այդ դիմակների, դուն գրպանը գնացես կամ գումար, թե հյուրանոցների մեջտեղ ավելույթը, այդ ծնունդը, որ գնում է դեպի հիվանդանոցները, այդ ամեն ինչը մի օր փորվելու է, եւ իհարկե շատ հետաքրքիր բաներ կիմանանք, բայց պարզ է, որ ոնց որ ինենք միթելով կապված են, եւ փորձել ազատվել Թորոսյանից, Թորոսյանին ուղղակի անձամբ ճանաչելով, ես կարող եմ ասել, որ այդեն մարդը չի, որ գլուխը կախի, հա, եւ հերանը, այսինքն ինքը ամեն ինչ կանի, որ իր հետևից առնվազն եւս մի քանի հոգու տանի, այդու նաեւ Նիկոլ Փաշինյան, Թորոսյանը բազբերան է եւ կարող է դուրս տա կատաղությունից կամ ինչ-որ բան, ուղղակի այդպեսի խոսած իմ մարդը, Նիկոլ Փաշինյանին շատ զգուշավոր է։
Ինքը դժվար է, ես չգիտեմ ինքը ոնց պետք է ասի։ Այսինքն այս պարագան չակերտավոր դատապարտված է Նիկոլ Փաշինյանը, եթե դուք ասում եք այս դեպքում երկիրն էլ։ Գիտեք, ավելի շատ Արսեն Թորոսյանը Նիկոլ Փաշինյանից ազատվի, քան Նիկոլ Փաշինյանը Արսեն Թորոսյանից ներկա իրավիճակով։ Ինչ եք ասում։ Ի դեպ ասում են նաև եւ պարոն Միրզոյանի եւ Ավինյանի հետ էլ կապված բաներ կան։ Պրոբլեմը ինչ ինքը չի կարողանում ազատվի Արսեն Թորոսյանից, որը Պերի Փաշինյանի ռեյտինգի անկման հիմնական մատակարարն է, հա, ինքնու Արեք Հարությունյանը, հենց դա է, որ դեռևս ինքը ճանապարհ չի գտել, ինչպես փակի Արսեն Թորոսյանի բերանը։ Ինքը հավաքել է մարդկանց կամ իրեն պարտադրվել են կամ խորհուրդ են տվել մարդիկ, որոնց ձեռը ինքը կրակն է ընկել, եւ ես մոտավորապես կանխագուշակում եմ, դուք որ պաշտոնյայի մասին եք հիմա հարց տալու։ Մեր սփյուռքի անձնակատարի երևի։ Մեր սփյուռքի արդեն հետաքրությունը ճիշտ ասած իր նկատմամբ սպառվել է, բայց եթե դուք ասելիք ունեք, որտեղ այդպիսի կերպարներ երբեմն լինում են, չէ՞, որ ամեն ինչ պարզ եւ հասկանալի է, այս մարդը շարունակում է զարմացնել, հիմա արդեն մի տեսակ զվարճանքի բանի այսպիսի աբսուրդային բաներ է սկսել հայտարարել, դրա հետևից գնալ, չգիտեմ, մնում է զվարճանալ, հանգիստ նստել, սպասել, մինչև այս մարդը երբ պիտի ջոր անկյուն ուղարկել։ Իմ կարծիքով ինքը Նոբելյան մրցանակ կստանա։ Չինացիների եւ ճապոնացիների, ինչպես են առաջացել ճապոնացիները, չինացիների եւ կորեացիների սինթեզից, հա։ Այդ եմ ասում, եթե LGBT համայնքի պաշտպանել, հա, ինքը Ամերիկայում Գլենդելի բանն է քաղաքապետն աԵղել, միգուցե իրենք բոլորը ստորագրել են դրա տակ, դա էլ կարելի էր ինչ-որ ձևի հասկանալ ընդունել, բայց նայեք ինչն էր հետաքրքիր Սինանյանի կապված։ Ինքը Սփյուռքի գործով հանձնակատարը, ամենամեծ Սփյուռքը գտնվում է Ռուսաստանում։ Ռուսաստանում, որ եղան ադրբեջանցիների ու հայերի բախումներ, Զարի Սինյանին ոչ մի ձև չերևաց։ Հա, խոշոր բախումներ են, խնդիր ներկար, հա, եւ եթե քո սփյուռքն է եւ դու դրա պատասխան համար մեկ պատասխանատու ես Հայաստանում, դու հայտարարություն պետք է անել, պետք է գնել Մոսկվա, դու պետք է փորձել ինչ որ կանոններով աշխատել ռուսական կառավարությանը։ Այս բարակային շնորհակալություն հայտնենք, եթե տեսանք, թե ինքը ինչպես խառնվեց Լիբանանում, այդ հայտարարությունները աբսուրդային, իմ ասել են, այլ մի աբսուրդային խոշոր համայնքը փաստորեն յոլա գնաց առանց սփյուռքի հանձնակատարի։ Դա абսուրդ է։ Հետո ինքը պարզեց, բուսնեց, որ ինքը գլենդելում է, չգիտեմ, արցակուրտ էր, թե գործը էր, թե ինչով էր։ 10 վարչության պետ են գործից հեռացնում, այսինքն նշանակում է, որ թերացել են իրենց գործի մեջ։ Ես որևէ հիմնարկություն չեմ, չգիտեմ, որտեղ վարչության պետերին հեռացնեն եւ ղեկավարը հիմնարկի մնա։ Այսինքն դա ինչ է ստացվում, բոլորը սխալ են աշխատել, միակ ճիշտ ինքն է, այսինքն կամ ինքը սխալ մարդկանց է բերել նշանակել, կամ ինքը պետք է գրի պատասխանատվություն։ Բայց ելեմ ասում, Ռուսաստանում չերևաց, հայտնվեց ԱՄՆ-ում, Լիբանանում անհասկանալի ինչ-որ շարժումներ արեց մուսուլմանները գալու եւ գոնե լավ էր, որ այն մինչեւ դա չեր խոսում, ինքը սկսեց խոսել, հա, տեսնում եք, եւ պարզվեց, որ ավելի լավ է ինքը չխոսեր, բայց ինչի է մինչև հիմա ինքը պաշտոնում մնում, դա եւս անհասկան։ Այսպեսի տպարտություն, գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը ինչ որ կարտ է խաղացել, հա, պարտվել է եւ իրան ասել են, այս մարտիկ պետք է աշխատեն, այս որովհետեւ մարտիկը ընդհանրապես իրենց ոլորտների չեն դառնում։ Շատ լավ, եթե նկատում եք, պարոն Քոչարյան, շունը այս հեղափոխության կարևոր խորհրդանշներից մեկն է, համաձայն եք թե համաձայն չեք։ Չալոն կար, չալոն, արձանը կա չալոյի, թե չէ, կոտրել են, թե կա, ինձ հետաքրիր է, մյա չալոյի արձան կա, չէ՞ այնտեղ։ Չէ, քայլող է արդեն։ Չալոիզմը, չէ, չալոին էլ ինչ որ մի բան ուզում էին անեն, ասում էին, սա չալոն, չալոն է, չալոն չէ, չգիտեմ, ինչ որ մի այդպեսի արձան կա։ Հետո դրանից հետո ում շունն է, ում շունն է, ում շունն է, այս մարդկանց բառապաշարում անդադ դա է, մեկ կորոնան ում շունն է, հետո պարզվեց Սորոս պապիկ ում շունն է, Ալեն Սիմոնյանը խոսեց, եւ ահա տեսեք Սորոսի գրասենյակի Տիկին Լարիսան ակտիվացավ եւ պահանջեց, բան, չգիտեմ, ինչ է տեղի ունենում։ Կա նաեւ տեսակետ, որ անհնար է, որ ազգային ժողովի փոխնախագահի հայտարարություն անի, նախ դա համաձայնեսած չլինի Նիկոլ Փաշինյանի հետ։ Հետևաբար սա ի՞նչ է նշանակում։ Նիկոլ Փաշինյանը մի կողմից իբրև Ռուսաստանի դեմ բան է անում, հա, բազաները բան պիտի անեն, մյուս կողմից ափալ-թափալ շտապում է, բայց կային շնորհավորել, դեռ ոչ մեկ մարդիկ լվանի մեջ են, շոկի մեջ են, ինքը շտապում է շնորհավորել եւ ռևերանսներ է անում, հա, այդ թվի հետ։ Մյուս կողմից Սորոսին կարծես թե հայտարարություն է անում, բայց տակից ապազգային մի 10-20 օրին շտապեցնում են տանել ազգային ժողով։ Ինչ է այստեղ այնտեղ եւ բան վիճակ է, թե Սորոսը ինչ որ բան է հասկացել եւ ասում է ժամանակ առ ժամանակ մատ է թափ տալիս, որ զգուշ, մենք էստեղ ենք, փայտը մեր ձեռքին է։ Ասեմ, իմ անձնական կարծիքն եմ հայտնում, Նիկոլ Փաշինյանը շատ նման է Սահակաշվիլին առաջի կես տարվա Սահակաշվիլին, երբ ինքը դարձավ նախագահ,
Այն ժամանակ Սահակաշվիլի ամեն Ռուսաստանը լավագույն ընկերն էր, մի քանի անգամ Պուտինի հետ հանդիպեց, պրոռուսական հայտարարություններ էր անում։ Ամենահաճախ հանդիպող նախագահն եղել այդ փուլում։ Մինչև չշեղկած և Սահակաշվիլին ասին Իգոր։ Եվ Սահակաշվիլին 180 աստիճանը վառեց և դարձավ Ռուսաստանի թիվ 1 թշնամին։ Այստեղ դարը փորձը Սահակաշվիլի հաշվի առնելով, հա, իմ կարծիքով Փաշինյանը ուղղակի փորձում է մաքսիմալ ձեւ առանձնանալ իրեն լավ չտրամադրված, հա, Ռուսաստանին, շատ չբզբզել, շատ չջղայնացնել, հա, այսինքն ընդհանուր գաղափարներ ունենալով, ես իմ կապեր, ինքնաթիռներ գնելով, ես իմ ինչ-որ Վլադիմիր Պուտինին խաթեր Լուկաշենկոին շնորհավորել, հա, այսպես բանանելով, որ Ռուսաստանին հանկարծակի շատ չջղայնացնի, կողքից այդ ծրագրերը անել, բայց խնդիրը ինչու՞ն է, սորոսականները ունեն հստակ քարտեզ ճանապարհային, այսպես ասած, հա, Հայաստանում իշխանությունը զավթելու, և իրենք Նիկոլ Փաշինյանին ուղղակի արագացնում են, ասում են արագարա։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ եթե ինքը սորոսականների բոլոր պահանջները, սորոսական էլ եմ ասում, ոչ միայն սորոսական, արտասահմանյան շատ ֆոնդերի, այդ գլոբալիստական ցանցի բոլոր պահանջները ինքը եթե հենց հիմա սկսի կատարել, հա, որոնց հիմնական վերջնական նպատակը ռուսական բազան Հայաստանից հանելն է, ինքը ուղղակի երկար չի մնա։ Դրա համար երևի թե ինքը փորձում է այդ սորոսական բևեռը ինչ-որ ձևի հավասարակ կշռել, ժամանակ առ ժամանակ թույլափայտ գցելով կամ ինչ-որ հերթական նախարարական պորտֆելի իրեն ձիջելով, բայց փորձում է շատ արագ չբզբզել, որովհետև էլ եմ ասում, իմ անձնական կարծիքով ինքը սպասում է դեմոկրատական կուսակցության տեխնացուի հաղթանակը։ Այսինքն իզեն, հա, դրանից հետո Իգոր, մինչև դա ինքը եթե ինչ-որ բան անի, ինքը աջակցություն, եթե ինքը հիմա հակառուսական բաներ անի, ինքը Թրամփից աջակցություն չի ստանա։ Իրովտե իրենց սա խաղաթղթերը եւ իրենց ամբողջ հույսը, հա, դեմոկրատական կուսակցությունն է եւ դեմոկրատական կուսակցական արբանյակները, ֆինանսական եւ օրինակ Սորոսի ֆոնդը, որը շատ մոտիկ է եւ ամեն ինչը աջակցում է դեմոկրատներին, այսինքն ամբողջ հույսը դա, եւ Սորոսը բացվողի Սորոսն է շտապում, որովհետեւ մտածում է կարող այնպեսի մի բան լինի, հա, որ Նիկոլ Փաշինյանը կամ փոխվի, կամ մտափոխվի, կամ ինչ-որ բան լինի եւ իրենց վերջնական ծրագրին չհասնի։ Այս հայտարարությունը ինչի համար է ռուսների համար, որ Ալեն Սիմոնյանն ասում է։ Այս հայտարարությունը երևի Նիկոլ Փաշինյանն է։ Մենք գիտենք, որ Ալեն Սիմոնյանը հիմնականում ասում է այն, ինչ որ Նիկոլ Փաշինյանը չի ցանկանում ասել, հա, որովհետեւ մեկ-մեկ շատ կոպիտ է ստացվում եւ վարշապետի շուրթերից, օրինակ, կաթողիկոսին անպատվելը կոպիտ կստացվեր, իսկ Ալեն Սիմոնյանը կարող է ասել քաղաքացի կտրիչ ներսիսյան։ Ալեն Սիմոնյանի շուրթերով սորոսական թեմին ասացին հանգիստ նստեք տեղներդ, հա, մի ստիպեք, այլ ժողովրդական լեզու ասեմ, մի զորեք, հա, մենք կանենք ձեր ուզածը, բայց ոչ այս փուլում։ Ես չգիտեմ դա արդեն ինչ է եղել, բայց երևի ջղայնել, մենք գիտենք, որ Փաշինյանը շատ էմոցիոնալ մարդ է եւ մեկ-մեկ ինքը իր էմոցիաների արտահայտման զոհ է դառնում, եւ այստեղ ինքը երևի հասցրել են նրան, որ Սիմոնյանը ասել է, որ Սորոսը ուշումն է կամ հանգստացեք, այսինքն դեր ձեր ձեռքում չի, մի քիչ համբերեք, մի քիչ սպասեք կամ ձեններդ կտրեք։ Բայց այդպես կոպիտ, պարոն Քոչարյան, Սորոսը ուշումն է։ Հələ կորոնան ումշունն է, հասկացանք, բայց Սորոսը ումշունն է, տեսակ։ Դա Փաշինյանական ոչն է կոպտել, հա, որովհետև Փաշինյանը երբեք ջենտլմենությամբ հայտնի չի ընկել եւ երբեւե մենք չենք տեսել, որ ինքը ջենտլ։ Եթե Փաշինյանի բառը Փաշարին մենք հետևենք, հա, այդ բալանդակուտեք, ասֆալտ, չգիտեմ, գաջ-մաջ, բան ծեփել, մեփել, բան դա իր հերթական բառապաշարի շարունակությունն է, ուղղակի Սիմոնյանի շուրթերով։ Բայց նաև շատ հետաքրքիր քայլ արեց, որ առնվազն թողեց իրեն մանևրելու բան, եթե Սորոսենք դեմ տան իրան, հա, վերջնական, ինքը ուղղակի Ալեն Սիմոնյանին իր բառով ասած, բառապաշարով ասած, փուրը կտա, հա, եւ կասի այս Ալեն Սիմոնյանի անձնական բանը։ Եթե իհարկե Ալեն Սիմոնյանը Արսեն Թորոսյանի նման այդ կոմպրոմատ հավաքած չլինի Փաշինյանին։ Դե դուք ասեցիք, որ Արսեն Սիմոնյանը, Թորոսյանը որտեղ, ինչեր, Ալեն Սիմոնյանի որտեղից էլ քիչ հնարավորություն։ Ալեն Սիմոնյանն էլ ինչ-որ բան ունի։ Դե Ալեն Սիմոնյանը մենք գիտենք, որ ինքը բան չի, սովորական մարդ չի, հա, եւ բավականին խոշոր ֆինանսական ուժեր ենթադրենք սատարում են իրեն, այսպես ասենք, Հայաստանում էլի խոշոր բիզնեսի որոշ բանի ներկայացուցիչներից մեկն է ինքը նաև, եւ այստեղ խնդիր կարող է ունենա, որովհետեւ նույն այդ խոշոր բիզնեսի ներկայացուցիչը ինքը նաև դրսում լավ կապեր ունի, հա, որոնց շնորհիվ ենթադրենք 2008 թվականին Հայաստանից կարողացավ դուրս գալ, չկարողանալ, այսինքն ինքն էլ հենց այնպեսին է, չի, բայց այստեղ էլի եմ ասում, Փաշինյանը իրեն թողեց մանևրելու տեղ, որ ասի կներեք այդ Ալենն ասել, այ իրան դատեք, թող Ալենը ներողություն խնդրի կամ չգիտեմ ինչ անի, ինձ բան մերեք, բայց այստեղ ուղղակի
սորասենց բան գնաց, մեսիջ գնաց, որ ստոպ տվեք, շատ եք ենթադրենք ռապորտ տալիս, մի քիչ ծես բան արեք, մի քիչ շատ կոպիտ ձևով բան արեց։ Նայք, քաղցկեղի նման ընկերը օրգանիզմ, ընդհանրապես յուրաքանչյուր պետությունը, որտեղ սորասը հայտնվում է, քաղցկեղի օջախը սկսում է մետաստազներ տալ, եւ եթե չես կտրում կամ չես անում ժամանակին կամ բլոկերովկա չես անում, ինքը ամբողջ օրգանիզմը վարակում է։ Նույնն էլ հիմա սորասականները Հայաստանում են քաղցկեղի նման հայտնվել են եւ հերթով բոլոր ոլորտները փորձում են ներթափանցել։ Շատ քիչ ոլորտներ են մնացել, որ իրենց ազդեցության տակ չեն դեռ, հիմնականում դա պաշտպանական ոլորտն է եւ ֆինանսական տնտեսական ոլորտն է, որ դեռևս իրենցը չի։ Կարծում եք պատահական է, որ մամուլում հայտնվեցին այս կամ այն իմ քայլականների, պաշտոնյաների տներ, հարստություն, կարողություն, այսինքն այս ընկերները, պարոնները, քայլիստները կարողացել են այսպիսի միջոցներ կուտակել երկու տարում, հա, 2.5 տարու ընթացքում։ Նախազգուշացում էր։ Նախազգուշացում, չգիտեմ, անդիմության գործներ, Սորոսներ, Նիկոլ Փաշինյաններ, չնայած եթե Նիկոլ Փաշինյաններ հաստատ իրենք էլ բաներ կհրապարակեն, թե ինչ է այնտեղ կուտակվել, ինչ միջոցների, գումարների հարստության մասին է խոսքը։ Գլոբալիստական ցանցը շատ լավ տվյալների տիրապետում է, հա, եւ այն ասում Սորոսը, որ է ցանցի մի մասնիկն է ուղակի, պարզ է, որ յուրաքանչյուր բան կարող են Փաշինյանին բացատրեն, որ առանց իրենց աջակցության ինքը խնդիրներ կունենա, որովհետեւ նույն հայտնի ռադիոկայանը, հա, որ ինքը մտնում է գլոբալիստական ցանցի մեջ, իսկ ինքը հիմա Փաշինյանի քարոշության առաջամարտիկն է։ Եվ պատկերացրեք, պատկերացրեք, եթե իրենք սկսեն քննադատել Փաշինյանին։ Եվ այդ ամբողջ իրեն ստեղծած արբանյակ կայքերը, այդ ֆեյքերի ֆաբրիկաները, բարձր որ ինքը աջակցությունից միանգամից կզրկվի։ Տեսեք, պարոն Քոչարյան, նաև տեսակետ կա, որ ինչ որ իմաստով լավ է, որ այս փոփոխությունները երկրում տեղի ունեցան, ճիշտ է, հիմա վտանգավոր թուրքական շարասյուն, սորոսականներ ապազգային եկել են եւ երկրին ինչ կոնկրետ, հա, ինչ վտանգ է սպառնում, բայց նաև ջրի երես դուրս եկավ այն, այսպես ձեր ասած, քաղցկեղային մարմինները, որ գոյություն ունեին, հա, այստեղ այնտեղ տարբեր անկյուններում, մեկը թաքուն, մեկը բացահայտ եւ այլն եւ այլն, այսինքն մենք բոլորի տեղը, այսպես ասած, իմացանք, եւ եթե հիմա օրինակ իշխանապողություն լինի, նոր եկած մարդկաց համար ձերքերը շատ ավելի ազատ է, օրինակ ազատություն, ռադիոկայան ի՞նչ է կատարում, ապազգային ինչ-որ բան կա, չգիտեմ, այս մարմինները, այսինքն այս իմաստով լավ են, ամեն ինչ արդեն բացահայտված է հաջորդ իշխանությունների համար եւ հանրության եւ խելամիտ հանրության համար նաեւ։ Դեք ներկայ իշխանությունը շատ լավ բան է անում, առանց հասկանալու երևի թե ապագա իշխանությունների համար ինքը ձեռները ազատում է ապագա իշխանության։ Ինչպես Բելարուսիայում ասեց ազատություն ռադիոկանը փակում է, վերջացավ այս նույն իրենց ընդունված օրենքները, օրինակ ազատություն ռադիոկանը բոլոր մուլտիպլեքսներից կամ բաներից դուրս կմնա։ Այսինքն այն ինչ որ իրենք հիմա անում են իրենց ընդդիմադիրների բերանը փակելու համար ներկայ իշխանությունները, ապագա իշխանությունները արդեն ներկայ իշխանության ընդունած օրենքներով եւ օգտագործելով նաեւ ներկայ իշխանության երկակի ստանդարտները տարբեր հարցերում, իրենք իհարկե դա կօգտագործեն այս իշխանությունների դեմ եւ որովե մեկ իրենց ոչ մի բանով չի կարողանա մեթադրի։ Տեսեք, պարոն Քոչարյան, այսպիսի տեսակետ կա, որ Բելարուսիայում անուղղակիորեն որոշվում է Հայաստանի եւ Արցախի ճակատագիրը, դրամատիկ զարգացումներ է սպասում Թուրքիան, ինչպես որ Ստալինգրադի ճակատամարտի ժամանակ սպասում է X ժամի եւ Y իրադարձությանը, որպիսի հարցակվեն մեզ վրա։ Դուք գիտեք, որ այս փուլում չեմ ուզում մանրամասների մեջ մտնել, շատ ժամանակ չկա, որ բավականին հետաքրքիր փորձում էր մանյուվրել Լուկաշենկոն, որոշակի լարվածություն կա, պլաններ ունի Պուտինը, որ պետք է հետագայում, հա, այդ միավորումը կայանար, ինչին դեմ էր ինքը եւ Լուկաշենկոն իր հայացքը ուղեց դեպի Թուրքիա եւ Ուկրաինա։ Համաձայնեք այս կարծիքի հետ, որ եթե այնտեղ այս փոփոխությունները լինեն, իրական մեծ վտանգ է սպառնում։ Համաձայն եմ, որ Բելարուսի մեջ շատ հարցեր են լուծում, նայեք, եւ Լուկաշենկոն, այո, ինքը վերջի մի քանի տարին չեմ կարող ասել հակառուսական քաղաքականություն տարավ, բայց փորձեց մաքսիմալ Ռուսաստանին դուրս մղել եւ ներսի քաղաքական դաշտից եւ ներսի մշակութային դաշտից եւ նաեւ փորձեց խաղալ այլ խոշոր խաղացողների հետ, եվրոպացիների, չինացիների հետ եւ այլն, փորձելով, այսպես ասած, Ռուսաստանից էժան նավթամթերք կամ գազ վերցնելով բավարարվել մենակ նրանով, այսինքն Ռուսաստանի կապերը դա պետք է լիներ, իսկ առանց հասկանալու, որ ենթադրենք
Բելարուսիայում արտադրվող խոշոր օրինակ մազերը եւ բելազները, եթե Ռուսաստանը որոշի չգնել դա, 50% ապրանքաշրջանալությունը Ռուսաստանի հետ է։ Այսինքն այստեղ Ռուսաստան եւ ես հետեւում եմ իր նախընտրական քարոշչությանը, հակառուսական էր, այսպես ասենք, հա, ինքը գնաց հարցազրույց տվեց ամենահակառուսական, հա, Գարդոնին, որ ռուսաֆոբ համար մեկներից է եւ որը վիրավորում է։ Զարթնում եւ քնում է Պուտին ասելով։ Հա, եւ գիտեք ինչ հետաքրքիր, ես չգիտեմ Ռուսաստանի ազդեցությունը ինչքան եղել է ամեն ինչում, հա, այս process-ներում եւ ինչքան է շարունակվում, բայց ներկապային մենք տեսանք, որ Լուկաշենկոն հասավ այն իրավիճակի, որ արդեն վազելով, հա, իսկ օրական ամենուր Պուտինին զանգել, ինչ որ բան ուզել, խնդրել, երթվել, ինչ որ բան անել, այսպիսի ցածր անկախության աստիճանունիցը Բելարուս մենք երբևէ չենք տեսել, եւ երևի թե Ռուսաստանն ասել է, ընկեր, դե գնա, գնա անգի դերից։ Բայց այսպես են վախեցած, որ հավատարմությունը հաստատելու համար անգամ Մակրոնի, Մերկելի հեռախոսազանգերին չպատասխանեց, հասկացա, որ անտեղ է։ Ինչ որ պետք է գնա Պուտինի հետ հանդիպի, այսինքն գիտեք, ինքը փորձեց խաղալ անկախ խաղացող, հա, բայց ուրանալով այն դերից եւ վաստակից, որը ունեցել է Ռուսաստանը, 200 միլիարդ օգուտ այս ժամանակահատվածում Ռուսաստանի հետ ստեղծել, պահել է, նայեք, Լուկաշենկոն մի շատ լավ բան արել է, ի տարբերություն շատ երկրների, ինքը չի թողել, որ արդյունաբերությունը թալանվի, ինքը չի թողել, որ օլիգարխները առաջանան, նա այսինքն փորձել է սոցիալական պետություն պահպանել, դա չի հաջողել ոչ մի երկրի արժանի է, բայց ում հաշվին է ինքը դա արել, Ռուսաստան, ինքը դա արել է Ռուսաստանի հաշվին, եթե Ռուսաստանը իր հետ չվերաբերվեր որպես մոտիկ բարեկամի եղբոր եւ այլն, երբեք ինքն կստիպած եւ զավոդներն էլ կծախել եւ անգործություն կներ եւ ամեն ինչ կներ, այսինքն ինքը Ռուսաստանի հաշվին լավ տղա եղավ 26 տարի, ոչ վերջի 2-3 տարին թարապես մոռացավ դրա մասին, դրա համար Ռուսաստանը երիտե որոշեց իրեն հիշեցնել ինքը ով է առանց Ռուսաստանի, եւ ելի եմ ասում, միգուցե ինքը 1 ամիս մնա, չգիտեմ 10 ամիս մնա, 2 տարի մնա, բայց դա երբեք չի լինելու այն բացկան, հա, այն երկրի սուվերեն տերը, որ կարող էր որևէ խոշոր խաղացողի շահերին դեմ գնալ։ Ինքը շատ լավ գիտի, եթե ինքը Ռուսաստանից փախնի, ինքը կընկնի արևմուտքի տակ, որը իրան շատ ավելի դաժանաբար կվերաբերվի եւ իրեն, եւ իր ստեղծած պետությանը եւ Բելարուս ժողովրդին, քան Ռուսաստան։ Դրա համար մենք տեսնում ենք, որ ոնց որ թե ինքը սկսել է հասկանալ, հա, որ այն ինչ որ ինքը անում է Ռուսաստանի հետ շատ սխալ էր, եւ երևի թե այն ինտեգրացիոն process-ները, որոնք բոյկոտել է Լուկաշենկոն վերջին 2 տարվա մեջ Ռուսաստանի հետ, ինքն շատ ավելի արագ կզարգանա։ Այդքան այդ վտանգ մեզ չի սպառնում, հա, ինչը որ մեր գործընկերներ փորձագետներից մեկն էր նկատել, որ եթե հանկարծ այլ ուղղությամբ գնա, այստեղ Թուրքիան հնարավոր է ակտիվանա մեր ուղղությամբ, Ադրբեջանը եւ Թուրքիան, իրենք շատ լավ գծի մեջ են։ Այո։ Եղել եւ մենք դա կարող ենք տեսնել ընդհանրապես նույն Բելարուսի վերաբերմունքը Հայաստանի հանդեպ, այսինքն եւ դա ասում են գծը նաեւ տանում է դեպի Անգլիա, այսինքն այդ անգլական ճյուղը, որը կուրացիան Էրդողանի հետ շատ մոտիկ հարաբերություն, նույնիսկ ասում են, եթե փախնի գնալու Էրդողանի մոտ, ալիի վեր գիտենք ինչպեսի քաղցել հարաբերությունները, ուկրաինական դաշտում փորձեց խաղալ, այսինքն դա մի տարբերակ է, բայց իմ կարծիքով ինքը ուղղակի հասկացել է, ինքը այդ կողմից ինքը փորձված մարդ է, հա, որ արևմուտքի ճանապարհը իր համար կարճ է եւ վտանգավոր, կամ իր համար չի։ Մենք ժամանակ չունենք, վերջին հարցը, երկու նախագահներ վերջերս հարցազրույց ունեցան մեծ ծավալուն, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, հետո երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը փորձագետների հետ էր հանդիպել, բավականին ուշագրավ հարցազրույցներ էին, Ռոբերտ Քոչարյանին, եթե լսում եմ, միայն կարել էր խորուրդ տալ, հա, Նիկոլ Փաշինյանին եւ թիմին լսել եւ գնալ անել, շատերը հեգնեցին, ասին միանգամից ես լսեց, վազեց գնաց գյուղ եւ գնաց գոմերով, հա, գոմերով, բայց այնտեղ մի հետաքրիր բան կար, զգում ես, որ դժվարանում է երկար լսել գյուղացիներին կամ խորամուխ լինել, որտեվ այնտեղ երկրորդ նախագահ շատ կոնկրետ խորհուրդ էր տալու, դու պետք է ընդհանրապես քիչ խոսես, շատ լսես մասնակիցների, ոցագետների մասին, որ Քոչարյանը Նիկոլ Փաշինյանի կումիրն է, եւ ինքը շատ է փորձում նմանել Քոչարյանին, բայց ուղղակի չի ստացվում, էլի։ Եվ նաեւ Սերժ Սարգսյանի, հա, հարցազրույցը, այնտեղ տեսեք առաջին ձեռքից բավականին լրջմիտ կետարկետ ներկայացվեց, թե ընդհանրապես ապրիլյան պատերազմի ժամանակ ինչ է տեղի ունեցել, ոնց որ հաջորդիվ պիտի լինի, մենք էլ դեռ շատ բաներ կարող ենք լսել, չգիտեմ, այս ամեն ինչով հանդերձ ինչ է մնում Նիկոլ Փաշինյանին, որտեվ այս ֆոնին արդեն սկսում են համեմատել։ Նիկոլ Փաշինյանը ունի շատ ուժեղ խնդիր, կարճ խնդրում եմ, մենք ժամանակ ունենք, հա, էլեկտրատը չի հասկանում որոշ բաներ, օրինակ ինչի մի նախագահ նստած էր, մյուս նախագահները նստած չէին,
եթե Նիկոլ Փաշինյանը ասացավ, բոլորը դալանի մեջ մասնակցել են։ Ինքը չի հասկանում, ինչի մի օլիգարխի ընդհանրին 100 մարդ Գագիկ Խաչատրյանը նստած է եւ հիվանդ է եւ չեն ազատում, իսկ Ալեքսանյանը առողջ ֆորֆորում են եւ ամեն ինչը օգտվում են։ Այսինքն, ինչի դու ասում ես, որ այսքան միլիարդ թալանվել է եւ ընդհանրապես 100 միլիոն հետ ես բերում, որը բաժանում ես որպես պարգեւոճար։ Այսինքն, ինչի Փաշինյանի ասացները, այն մանդատը, որ տվել է ժողովրդը Փաշինյանին, ինչի ինքը դա չի անում։ Ինչ է ինքը հակառակվում, ինչ է Փաշինյանը հակառակվում Նիկոլին։ Այսինքն այդ խնդիր ունի ինքը հիմնական ժողովրդի մեջ ու այդ սեպը ինքը խորանում է, ինքը մեծանում է եւ ինքը բավական մեծ խնդրեմ ունի։ Այսինքն եթե ոչ այսօր, այս գուցե իր նախկին թիմակիցները, նույն Վանեցյանը, Թորոսյանը, այս բաները գիտեն, ջրերը դուրս կգա, բայց այս հարցերը բարձելնելու եւ վստահաբար այդտեղ շատ բաներ։ Այդտեղ բարձելնելու իսկ երկրորդ նախագահի հետ կապված մեծ ցանկություն կունենա, որ ինքն միասին անսուլիստ էին ինչ որ ժամանակ, հա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսօր իմ հյուրն էր մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանը։ Շնորհակալություն։